Պաշտոնական այցով մեր երկրում գտնվող Լիտվայի Հանրապետության նախագահ Գիտանաս Նաուսեդայի գլխավորած պատվիրակությանը հյուրընկալել է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Հանդիսավոր ընդունելությանը հաջորդած առանձնազրույցում ազգային ժողովի նախագահն ու Լիտվայի նախագահը քննարկել են համագործակցության համատեղ օրակարգի հեռանկարները։ Առանձնասրություն հաջորդած ընդլայնված կազմով հանդիպմանը Ալեն Սիմոնյանը բարձր է գնահատել երկու երկրների միջև արկա համագործակցությունը, առանձնացնելով խորհրդարանական բարեկամական խմբերի գործունեությունը։ Քննարկվել են Հայաստան-Եվրամիություն համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրի շրջանակներում Լիտվայի հետ հետագա համագործակցությանն առնչվող հարցեր։ Անդրադարձ է եղել տարածաշրջանային անվտանգության խնդիրներին։ Լիտվայի նախագահը նշել է, որ հակամարտությունների լուծման միակ ճանապարհը խաղաղ բանակցություններն են, հույս հայտնելով, որ շուտով տարածաշրջանում տևական խաղաղություն կհաստատվի։ Հանդիպման ավարտին Ալեն Սիմոնյանը ջերմ ողջույններ է փոխանցել Սեյմասի նախագահ Չմիլիտե Նիլսենին։